Բանկերի եւ մաքսատների աշխատակիցները այս տարի ամանորին չեն հանգստանա։ Տոնական օրերին ներառյալ շաբաթը եւ կիրակին Հայաստանի բանկերն ու մաքսատները բաց կլինեն։ Շատ լավ շանս է արտակարգ ռեժիմ սահմանել, խոսքը լինելու է շատ, որպեսզի մենք հասկանանք մեր նեղ տեղերը որտեղ են, ինչպես ենք անում, որպեսզի մաքսիմալ կոմֆորտային պայմաններ ստեսեն։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովն էլ ամանորին ընդառաջ պետք է ուշադրություն դարձնի գներին, որպեսզի արհեստական գնաճ եւ հակամրցակցային գործողություններ չլինեն։ Մաքսիմալ ուշադիր եղեք, տնտեսվարողի շահը ապահովեք։ Միջամտում ենք միայն այն դեպքում, երբ որ հասկանում ենք, որ դա արհեստական է, գերիշխող է, որպեսզի չդառնա բեռ բիզնեսի համար։ Անցնելով նիստի օրակարգին, կառավարությունն այսօր մերժեց ազգային ժողովի պատգամավորներ Էլինար Վարդանյանի, Ստեփան Մարգարյանի եւ Վահե Հովանիսյանի օրենսդրական նախագիծը, որով առաջարկվում էր կայանատեղիների վճարները չկատարելու դեպքում սահմանված տուգանքը 5000 դրամից իջեցնել 1000 դրամի։ Դիրքորոշումը բացասական է, ինչը պայմանավորված է այն հանգամանքով, որ ցանկացած հակաիրավական առարկի համար պատասխանատվության միջոց ու չափ նախատեսելիս նախ եւ առաջ անհրաժեշտ է համոզվել, որ վերջիններս հնարավորություն են տալու հասնել վարչական պատասխանատվության։ Քննարկվող հաջորդ հարցը կոշտ կենցաղային թափոնների կառավարման համակարգի զարգացման ռազմավարությունն էր։ Տարածքային կառավարման նախարար Դավիթ Լոքյանը մի քանի րոպե հարցը կարդալուց հետո դիմեց վարչապետին։ Շարունակեմ, թե չշարունակեմ, պարոն վարչապետ, ժամանակի բանով ճանոթ են բոլորը։ Դուք հաճույքին չի՞ց եք ստանում շարունակելուց։ Էդ արեք։ Ելույթ ունեցող հաջորդ նախարարին, որը 4 հարց պետք է ներկայացներ, վարչապետը նախապես զգուշացրեց. Ժամանակը հաշվի առնելով կողորոշվեք, ինչից եք հաջույք ստանալու։ Կարճ ներկայացնելուց։ Կարեն Կարապետյանը նաև հանձնարարեց աշխատակազմի ղեկավար նախարար Դավիթ Հարությունյանին հաջորդ շաբաթ հանդիպում կազմակերպել տասական խոշոր հարկ վճարողի, ներմուծողի, արտահանողի, ներդրողի եւ բանկիրի հետ, հասկանալու եւ լուծելու խնդիրները, որոնց առաջ կանգնում են նրանք։